Հիսուս ծնվեց որպես թագավոր եւ մեռավ որպես թագավոր։ Հայտնության առաջի գլխի 5-րդ համարում գրված է. Հիսուս Քրիստոս երկրի թագավորների իշխանն է։ Ալելույա։ Նա մեր ամենն է։ Մեր բարեխոսն է, մեր կարեկիցը, մեր ուսուցիչն է ու մեր փրկիչը։ Նա ամեն բան անում է մեզ համար անշահախնդիր։ Նա ուղղակի թագավոր է։ Նա թագավորների թագավոր է եւ Տերերի Տեր։ Նա ամբողջ աշխարհի եւ տիեզերքի տիրակալն է։ Ալելույա։ Նա հավիտենական թագավոր է։ Նա թագավորների թագավոր է։ Հիսուս առաջի անգամ եկավ որպես փրկող թագավոր, բայց երկրորդ անգամ գալու է որպես թագավորող թագավոր։ Նա պիտի գա որպես թագավորող թագավոր։ Առաջի անգամ եկավ ծառայի կերպարանքով, որ թրկի իր ժողովրդին, բայց երկրորդ անգամ պիտի գա որ թագավորի իր ժողովրդին։ Ես այդ ժողովրդից մեկն եմ։ Նա է փառքի թագավորը։ Նրանից բացի ուրիշ ոչ ոք ու փառք չի հասնում, ոչ մի մարդ իրավունք չունի Աստծո փառքից իրեն բաժին վերցնի։ Փառքն ամբողջությամբ նրանն է, որովհետև նա է փառքերի Տերը, նա է փառքի թագավորը։ Ալելույա։ Փառք Տիրոջ է։ Այո, մենք հենց այս թագավորին ենք երկու փառքում։ Աստված տիեզերքում մեր ամեն ինչից մենք այստեղ փոշիների մեջ փոշի հատիկ։ Ամեն։ Նա մեր թագավորն է։ Եվ քանի որ նա բարեհաճել է մեր թագավորը լինել, մեզ նաև իրավունք է տվել, որ մենք համարձակությամբ մոտենանք շնորհքի գահին, որպիսի ողորմություն ստանանք եւ շնորհք գտնենք, երբ օգնության կարիք ունենանք։ Ալելույա։